Հայաստանը խուսափում է արտգործնախարարության և պաշտպանության նախարարության խողովակներով շփվել Ռուսաստանի հետ։ 10-ին տված հարցազրույցում հայտարարել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը, դա համարելով արևմուտքի ճնշման հետևանք, այն մասին, որ 2023 թվականի նոյեմբերից Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարների հանդիպումներ չեն եղել։ Գալուզինը ասել է, թե գործընկերները շահագրգռված չէին արտաքին գործերի նախարարությունների միջև խորհրդակցությունների ծրագիր մշակելու և ստորագրելու Մոսկվայի առաջարկով։ Արևմտյան երկրների ճնշման հետևանք Մոսկվան համարում է նաև պաշտպանական գերատեսչությունների միջև շփումների դինամիկայի նվազումը։ Նվազել է նաև ռազմատեխնիկական համագործակցությունը, մենք դա համարում ենք արևմտյան երկրների ճնշման հետևանք, որոնք փորձում են Երևանին ստիպել նվազագույնի հասցնել Մոսկվայի հետ կապերը, ասել է Գալուզինը։ Ռուսական կողմը հույս է հայտնել, որ քնթրահարույց հարցերի ուղղությամբ աշխատելու Երևանի մտադրությունները գործնական ընթաց կստանան։ Մենք պատրաստ ենք դրան, ընդգծել է Գալուզինը։ Նա միևնույն ժամանակ արտահայտել է Մոսկվայի պատրաստակամությունը աջակցելու Երևանի և Բաքվի հաշտեցմանը։